ընկերներ, ձեր ուշադրությանը ներկայացնում Հայաստանի Հանրապետության հողային օրենսգրքում փոփոխություններ կատարելու մասին Հայաստանի Հանրապետության օրենքի նախագիծը։ Ինչպես գիտեք, արդեն 1 տարի է եւ վաղը հենց 1-ամյակն է այդ աշխատանքային խմբի Էկոնոմիկայի նախարարության կողմից ձևավորվել է միջգերատեսչական աշխատանքային խումբ, որի նպատակն է կառուցապատման ոլորտում առկա խնդիրների վերհանումը, քննարկումը եւ դրանց լուծման համապատասխան կառուցակարգերի մշակումը։ Աշխատանքային խմբի նիստերը տեղի ունենում յուրաքանչյուր շաբաթ հերթական նիստի ընթացքում, որևէ նիստի ընթացքում կառուցապատողների ասոցիացիա հասարակական կազմակերպության ներկայացուցիչների կողմից բարձրաձայնվել է խնդիրը կապված հողամասերի ընդլայնման հետ։ Մասնավորապես հողային օրենսգրքի 66-րդ հոդվածի առաջին մասում ամրագրված է, որ պետության եւ համայնքների սեփականության հանդիսացող հողամասերի ուղղակի վաճառքը կատարվում է քաղաքացիների կամ իրավաբանական անձանց սեփականության իրավունքով պատկանող կառուցապատված հողամասերի, ինչպես նաև գյուղատեսական նշանակության հողամասերի ընդլայնման համար։ Վերնշվածից պարզ է դառնում, որ ընթացիկ կարգավորումը նախատեսում է սահմանափակում, այն է նախքան ընդլայնելը, անձանց սեփականության իրավունքով պատկանող հողամասի վրա պետք է արկա լինի որևէ շինություն։ Նույն հոդվածի առաջին մասի 8-րդ կետի վերջին պարբերությունը նախատեսում է, որ հողամասի ընդլայնման նպատակով կարող է հողամաս տրամադրվել միայն 1 անգամ, որը ըստ էության նախատեսված 2-րդ սահմանափակումն է։ Վերլուծելով նշված սահմանափակումները եւ դրանց ազդեցությունը կառուցապատման գործընթացի եւ ընդհանրապես այս ժամանակահատվածում կառուցապատման ոլորտի վրա, պարզ է դառնում, որ սահմանափակումները խիստ բացական ազդեցություն են ունենում գործնականում կառուցապատման բնագավառի զարգացման վրա։ Նշվածը պայմանավորված է նրանով, որ անձանց սեփականության իրավունքով պատկանող հողամասը հնարավոր չէ ընդլայնել, եթե դրա վրա շինություն առկա չէ, ինչը արհեստական խոչընդոտ է ստեղծում կառուցապատողների համար, որոնք հաճախ ստիպված են լինում որևէ շինություն կառուցել հողամասի վրա, դրանով իսկ հաղթարելով ֆորմալ պահանջը, ծախսելով դրա վրա թե իրենց թե ֆինանսական թե ժամանակային ռեսուրսները։ Երկրորդ սահմանափակման վերացումը նույնպես պայմանավորված է կառուցապատողին իրեն իսկ սեփականության իրավունքով պատկանող հողամասը ընդլայնելու 1-ից ավելի հնարավորության տրամադրման անհրաժեշտությամբ, քանի որ բազմաթիվ են դեպքերը, երբ կառուցապատողը փաստացի արդեն ընդլայնված հողամասը ստիպված է նորից ընդլայնել, որպեսզի իրեն տա, այսպես ասենք, կառուցապատման համար անհրաժեշտ տեսք, եւ դա հնարավոր չի անել, որովհետեւ արդեն մի անգամ կառուցապատում իրականացվել է։ Կարծում ենք, որ այս երկու փոփոխությունները էապես կաշխուժացնեն նոր հողամասերի վրա կառուցապատման գործընթացը եւ իհարկե տնտեսական աճին կնպաստեն։ Քանի որ որոշ ժամանակ ունեմ, կուզենայի պարոն Ավետիսյանի, պարոն Գևորգ Պապյանի կողմից ներկայացված օրենսդրական նախաձեռնության ժամանակ հնչեցրած դիտողություններին արձագանքել, այն է, որ ասենք հողային օրենսգրքում արժի փոփոխություններ չանել, ավելի կայուն է։ Տեսեք, պարոն Ավետիսյան, մեր այս աշխատանքային խումբը ստեղծելիս մենք մոտավորապես 1 տարվա մեջ 30 կամ 40 տարբեր տիպի փոփոխություններ ենք արել տարբեր օրենսդրական, ոչ օրենսդրական կառավարության որոշումներում, համայնքային եւ այլն թվայնացման գործընթացներում, եւ ըստ էության փորձում ենք ոլորտը ռեֆորմի ենթարկել, այնպես ինչպես օրինակ աֆրիկացիները թիղ են ուտում, այսինքն փոքր կտորներով։ Իսկ վերցնում ենք խնդիրներ, փոքր խնդիրը վերցնում ենք, տալիս ենք լուծում, ասում ենք հաջորդ փոքր խնդրի լուծմանը, որը արդյունքում դառնում է մեծ ռեֆորմ, եւ մենք տեսնում ենք, թե մեր գործընկերները, կառուցապատողների ասոցիացիան, համայնքները եւ հենց կառուցապատողները ինչպիսի մեծ ոգևորությամբ եւ շահագրգռվածությամբ են այս նիստերին մասնակցում, որտեղ իրենց խնդիրները ռեալ լուծում են ստանում, եւ սա դրանցից մեկն է ընդհանրապես։